ինչից լարվեց իրավիճակը։ Լարվեց, որ իրանք եկան, ասեցին երկու հոգի թող գան ներս, մենք հայտարարություն ենք անելու, որին պատասխանեցինք, ասենք, արի սղցնողները դուսը կայնացեն, բա կամերաների առաջ չեմ ուզում խոսամ, քանի որ ինքը ես իրան դաժե ճիշտը որ ասեմ, որ գնդապետ է կոչումը, բայց թե ով է, ինչ է, ազնվությամբ չեմ էլ ճանաչում։ Եկավ հիմա էլ ասում է, որ իրանց խորհուրդը որոշել է, որ մեզ երեք ծնողի կընդունի Արման Սարգսյանը, մեր հարցերին սպառիչ պատմը, բայց մեր հենց այդ նախորդ օրը, որ մենք այդ ակցիան կատարել ենք, հենց ես մեքենայով ստե Արման Սարգսյանի դեմն եմ կանգնել։ Ու իրան տեղեկացրել են, որ մենք հեսա գալիս են ծնողները ակցիա ենք անելու։ Ինքը թողեք չգնացել է։ Ուրիշ մեկին էր ուղարկել։ Հա, հետո ուղարկում է Ստեփանյանին, այս էլ հետն էր եկել Ստեփանյանի։ Եկան, ասեցին, դուք երկուշաբթի օրը կունենաք հանդիպում ձեր ուզած մարդկանց հետ, այդի հստակեցվել է, իրանք ինձ երաշխավորել են, որ ես կհանդիպեմ իմ ուզած Ստեփանյանը երաշխավորեց, որ մենք կհանդիպենք այդ մարդկանց հետ։ Մենք դրա համար արդեն իր խոսքը հաշվի առնելով, չնայած ես իրան շեշտեցի, ասեցի, մենք մի անգամ էլ ա եղել էս նմանատիպ պայմանություն, որ իրանց կողմից էլի cancel արել այդ օրվա, հաջորդ օրվա եղել, այդ ինչի, հա, բայց եղել արդեն խախտում։ Ու դրա համար հարցեցի, ասի, կարող է լինի, ասեց, չէ, որ ասում եմ, ելնելու է։ Դե մենք էլ հավատացինք, հիմա մարդ ենք, չհավատանք, գնդապետ կոչումով մարդիկ են, փառահեղ անցյալով չհավատանք, հավատացինք հիմա, բայց դե տեսանք, որ էլի հերթական իրանց մանիպուլյացիայի շնորհիվ ուզեցին դաժե հենց իրանք, հենց շտաբի աշխատողները փորձեցին ընդհարում սարքեն, որ էս դառնա անկառավարելի, ծնողները բախում ոստիկանների հետ, որ իրանք արդեն ուժ կիրառելով նստեցնեն, տանեն, հարցը փակեն այդ ձևով։ Էդ է իրանց ձևը։ Ղուկասյան, միայն այսօրվա մասն է խոսքը, որ օրինակ ԳШ պետը չի կարող ձեզ ընդունել եւ փոխարենը Արման Սարգսյանը։ Օրինակ վաղը, եթե առաջարկեն հանդիպում։ Չէ, չէ, ցավը տանեմ, էդի արդեն լուրջ խոսակցություն չի դառնում։ Էն վաղ ասենք շաբաթ օրերը աշխատանքային չէ, 27-ն էր։ Այսօր հո աշխատանքային է, այսօր հո իրանք ստեն, այսօր հո տեխնիկապես այտենց բաներ, խնդիրներ չկա։ Այսինքն այդ մարդիկ կոնկրետ խուսափում են մեր հետ, որովհետև իրանք արդեն գիտեն մեր ունեցած ինֆորմացիաները, տվյալները արդեն այն ձևի է, որ իրանք մեր տված հարցերի տակ ուղղակի չեն կարալու պատասխաններ տան։ Իրանք չեն կարալու այդ հստակ հարցերը, որ ես իրանց կամ ծնողները իրանց տան, իրանք դրա պատասխանը չունեն, իրանք այդ ամեն ինչը, որ չհայտնվեն այդ վատ վիճակում, խուսափելու են, ուրիշ ոչ մի բան։ Բայց լավ, այսօր խուսափեցին, այն վաղը խուսափեցին։ Հեսա 5 րոպե էլ ա տրվեցվել, իրանց ոնց որ վերջնական։ 5 րոպե հետո արդեն մենք սկսելու ենք անել այն գործողություններ, որոնք միշտ էլ արել ենք։ Փողոց ենք փակելու։ Մարդկանց նորից եմ ասում, խնդրում եմ իրանց ներողամտությունը, իրանց որ անհանգստություն, անհարմարություն ենք պատճառում, բայց պետք է մեր ազգաբնակչությունն էլ հասկանա, որ դա մենք չենք անում ուղղակի մեր այս ամեն ինչը, թող իրանք հասկանան, որ մենք երեխեքի համար ենք անում։ Մեր երեխեքի ճակատագրի համար ենք անում, որ այսօր վարչությամբ այն կառույցը, որը որ այս երեխեքին զորակոչել է, տարել է բան ենք, այսօր կատեգորիկ ձևով հրաժարվում է, ձեռները թափ ա տվել, քաշվել ա ղերախ, ոնց որ ինքը ոչ եղել ա, ոչ կա, ոչ ունի ինչ-որ մեզի բան ասելու, տարան, կոտորեցին, տարան, կորցրեցին, իմանալով անգամ տեղները չգնացին, հետևներից պատերազմի ժամանակ իմանալով այդ տղեկը որտեղ են թաքնված անտառներում, ոչ մի միջոց չձեռնարկեցին այդ տղեկին են, որ հլը անտառներում էին, որ գնային փրկեին, այդ վախտ էլ չարեցին, դրա մասին հլը են թվերին հասվել, ոչ մի բան, կատեգորիկ էս մարդկանց նպատակը երեխեքին կոտորելն ու երեխեքին ասենց ոչնչացնելն էր։ Սրանք էդ են, էս կառույցը էդ է։ Դե մի կտնան, դե էդ է թե։